Ողջ ու աղջիկներս, սկսում ենք մեր նոր վլոգը, մեր մոտ արդեն օրը 3-7-ի է։ Էլինան կոյիտա։ Էլինան իմ հետ է, Էլինան խելոք պարկածը։ Էլինան կոյիտա։ Հենց նոր գնաց երկին դպրոցից վերցրեցի եկա և բավականին այսպես ուրախացած, հիմա կասեմ ինչու։ Ինչի բան դանոցից տուն եմ եկել, Էրիկին տանում բերեմ եմ, միշտ հարցում եմ, հին գստացել ես, գստացել ես, ասում եմ, չէ մամա, էկուս չէ, էկուս ոչ մեկ չի ստացել։ Այսօր իր դասընկերը դուրս է գալիս ու ճվալով իր մամային ասում է 5 եմ ստացել։ Էրիկ եկավ, ձեն չի հանում, սպասում տեսնեմ ինչ կասի։ Հետ են գալիս, ասում է 5 եմ ստացել, ասում է հա, ասում բա ի՞նչ ես ասում, տղա ջան, ասում ասել եմ, դու չես լսել մամա, որ 5 եմ ստացել։ Մաթեմատիկա էս տղես 5 է ստացել։ Մի խոսքով երեխեք ջան, երեխեք չեն թողում խոսամ, այսպես ուրախությունը սկսեմ ձեզ հետ, անդրադառնալ ձեր մեն են հանում։ Տղես 5 է ստացել մաթեմից ու այդպես ոգևորվեցի, իրան էլ եմ ոգևորում, որ ինքը ամեն օր 5 ստանա, ամենակ մի օր կամ երկու օր ստանա։ Էս արդեն երկրորդ 5-ն է էս ամսվա մեջ մաթեմից, մենակ մաթեմից ա ստանում։ Երաշտության հետ սեր չունի, երկերը չի սովորում, ասում է իմ մոտ զվուկ չկա, ես չեմ կարա երկեմ։ Կարդալը շատ լավ վարժ կարդում է, դեռ լեզուն ռուսաց 5-եր չի ստացել կամ դեռ չի սկսել դնել ուսուցչուհին։ Այն անգամ երեխեքից մի քանի հոգու թողել էր դպրոցում, ասել էր, որ պետք է իրանք մնան, մնացածը տուն գնան։ Մենք էլ ծնողով մտածում ենք, եթե մեր երեխեքին չի թողել դպրոցում, ուրեմն ինչ-որ ոտանավորներ ա տալիս կամ ինչ-որ կոնկուրսի այնս մասնակցել, որ մասնակցեն։ Այդպես խոսում էինք, հետո հաջորդ օրը հարցրել ենք ինչու ձեր երեխեքին փողեցին, մերին ոչ, ասում են, որ իրանք մնան եւ կարդալ սովորեն, հա, կարդացրել են։ Այդտենց ուրախացան, որ մեր երեխեքը արդեն կարողանում են կարդալ, դե երեքը շատ շուտվանից է կարդում, տարերը շատ շուտվանից է ճանաչում, գրում, կարդալը ջրի պես կարդում է, ինչ որտեղ տեսնում է միանգամից կարդում է։ Հիմա մի հատ սուրճ ենք խմում, աննաս ճանապարհում ենք քաղաք ու անցնում ենք գործ երեխեք ջան։ Այսօր մաքրություն ենք անելու խոհանոցում։ Պատալոք ենք մաքրելու, դարակներ ենք լվանալու, շուշեղենն եմ սահանելու, տարբեր տեղեր տեղադրելու, նոր շուշեղեն եմ հանելու, մի խոսքով մոտիվացիոն տեսահոլովակ է ձեզ սպասվում, էկրաններից այն կողմ չգնաք, մի հատ միասին սրճենք։ Որովհետև դուք կադրերից փախնում եք հարգելիս, և ես չեմ կարողանում նորմալ աշխատել գործից վրայով։ Իրանց ճանապարհում եմ քաղաք, հետո նոր ես անցնում եմ գործի, որ ես կարողանամ հանգիստ նկարահանել։ Իրանք կամերանից փախնում են, որ կողմը ես կամերան պահում, իրանք այնտեղից փշ կորում են։ Այդ իսկ պատճառով իրանց ուղարկում եմ քաղաք, հետո նոր ես անցնում եմ գործի, որպեսզի կամերաները ես կողմ ենկոմ չպահեմ։ Հետո եթե ինչ-որ բան եմ, չէ՞, նկարահանում մոտիկից, մի անգամից մեկնաբանություն են գնում, շատ էս մոտիկից նկարահանում, բայց ո՞նց նկարահանեմ, եթե այդ մարդիկ չեն ուզում Երևան։ Ստիպած մոտիկացնում եմ կադրերը, որպեսզի իրանք չերևան։ Դրա համար ուզում եմ, որ իրանց նեղ իրավիճակի մեջ չդնեմ և հանգիստ նկարահանել, որպեսզի աշխատանքներ հանգիստ այս ճանճը ինչ ասում ինձ հանգիստ հունով առաջ գնա։ Գյորգին ասեցի գալուց հետո անպայման մածուն կբերես, թե տղաս մածուն չի կարում։ Հա, պապան գալու է։ Այսօր մեր ռիպսիկ տատիկի ծնունդն է, ամուսնուս մորքուրի։ Գիտեմ, որ մորքուրը նայում է մեր բլոգները։ Մորքուր ջան, ծնունդը շնորհավոր լինի, միշտ առողջ լինես, երջանիկ, մեր գլխից անպակաս։ Այսօր զանգել եմ, ասում եմ, ծնունդը շնորհավոր, միշտ առողջ լինես, մեր գլխից անպակաս, ասում եմ, դուք եք մեր սեղանից անպակաս լինեք։ Բան է սարքի, խարդից է։ Ահա, դա վիդեո է սարքի։ Ապսոս մորքուն է չի սիրում կադրերում Երևան, թե չէ ինքն էլ շատ համեղ ինչ-որ բաղադրատոմսեր ունի, համով սարքում է, համով ձեռ ունի, ովը ամեն ինչ տեղը տեղին անում է, չի սիրում նկարահանվել, թե չէ։ Այդպես համեղ բաներ կասեք, պատրաստեք, կնկարահանեք, տեղադրեք։ Ինչ ես ուզում բալես։ Գնաս քաղաք քարսիկին, ինչ ես բերելու քաղաքից։ Այդա մարոժնի։ Մարոժնի։ Միթե մարոժնի բերես, կատ կդառնա, բալես։ Կատ։ Կատ։ Բայց ես գալուց ինչ որ բան հիշում եմ, ասի աննային ասում գալուց հետո։ Գաուա։
Հիշում եք, իրես ասի հասնեմ դու լայն ասեմ, որ գաս հետդ վերես, էքս է գալու, թե մի՞ Հետը հասնեմ ու բորկեն պսնեմ Այ ձերնեց սրպիցակ, այ Բան ուզում էի ասեմ, ինչ է ուզում չպիտել Այ Ա, կարտոշկեն տամ ձեսկի միր մտի Հա, իմ հետևորդուին, ասինքն ոչ այդ հետևորդուին, տիկինների, ների տատիկը ինձ կարտոշկա ուղարկել, հատուկ ձեզկի մերից, կարտոշկի մեջ 3000 ռուբլիկա, որպես էլ ինայի համար նվերներ առնենք, անդար ես կզանգես, կասեմ ինչ հետ էդ բերես, մեկի ես իմ եպ ես խաղակ գնամ, հատպապես ձեզկի մեր, սա կարտոշկեն բերեմ, քանի հիշել եմ, հիշում է, որ մի բան պտի ասեմ, Երեխեք ջան, մի ժամ այս կարտն էի մանգալի, աննան քաղաք էին գնում, ասեցի կարտը տամ Էլինայի համար հատուկ ինչ-որ բաներ կասեմ, ընդեղից կբերի, տիկինն Էլիներ ուղարկել, ինձ երկասիրկա էր ուղարկել, Էլինայի համար նվեր քարտ էր ուղարկել, այսեմ, ներսում գումար կա, աննան արդեն միջև տաքսի կանչեց, չհասցրեցի գտնեմ, հենց գնաց, նոր արդեն գտա Նայք էլինա, էլի տատիկիցա, էլինայի։ Մի խոսքով արդեն, որ ես խաղարգնամ են ժամանակ արդեն նվերները կարնեմ, էլի տատիկի կողմից կարտը կա, միջև դեկտեմբերնա գործում կարծեմ, միջև դեկտեմբերնա, այնպես որ կհասցնենք, Այդպես Էլինային քնացնում եմ ու անցնում ենք գործի, լիքը գործ ունեմ անելու, Գյորգին պետք ագա, տեսնեմ ինչ եմ պատրաստում, ինչ-որ ջրալի ճաշ եմ ուզում պատրաստել, որհետև ինք համեն որ աշխատանքի է և ընտեղ անընդհատ այդ պատրաստի ու տեսներն ուտում, իրեն ջրալի ճաշ անհրաժեշտ, մի խոսքով միս եմ հանել հետ կա, կնայեմ կամ վերմիշելով սուպ կպատրաստեմ, Ինքը շատ ասիրում վերմիշելով սուպը, բրանձով, ոսպով, մի խոսքով իրա համար տարբերություն չկա կարևորը համով ճաշ լինի։ Այդպես էրիկս տնայիններ ունի գրելու, մենակ ռուսաս լեզունը, մաթեմ չունի անելու, այդպես տեսնեմ ինչ եմ սարկում, կարտոֆիլը կտեմ, որպեսի ճաշը շուտ պատրաստել, ճաշը խոհանոցից անեմ, ստեղ պետք է ազելիտով գործանեմ։ Երեխուն կարևորը քնացնեմ, որ դենց անդհատ կեղտոտ ձեռնով չգնամ կպնեմ հետքը։ Եվ մեկնաբանություններ եմ գրել եք աննաջան երեխային, եթե չեք կերակրում կամ կերակրում եք, ինչ եք կերակրում, երեխային մենակ կուրսք եմ տալիս, ոչինչ չեմ տվել, նույնիսկ հիվանդանոցում ես այդ իրենց մեսները չեմ տվել երեխային, մենակ կաթե ուտում, գազիկներ բնականաբար ունի, ոչ մի դեղ չեմ տալիս, ինք իրանով իրա գազիկները դուրս է գալիս։ Ժամուկամս նա, մեկ արսերն է պետ կաքրնի։ Հիմա ճաշը շուտ առակ տեսնեմ ինչ եմ սարխում, արսենին քնասնեմ, Էլինային քնասնեմ, անսնեն գործի, քանի դեռ Գյորգին չի վերադարձել։ Գյորգին տուն եկա, վեր խոհանոցում չեմ հասնի դենց գործ անել, հաց տիր, հաց հավաքի, կոֆե, մոֆե, մի խոսքով արդեն գիտեք, տղամարդը որ տանն ալինում, կինը դժվար է կարողանա գործ անել, կգացի, կարտը տանեմ պայմ, աշկիս, հայ ջան, աշկիս արջը վերն է, որ հենց գնամ, հետը ստանեմ, չմ որանա ժամկետն անցնի, ապսոսաղ գումարը գնա կորի, հա Կոֆեսը չխմեցի, կիսատ մնաց, մեքենան շուտ եկա, վաննան գնացի, այդպես երկենան գործ անենք, աղջիկներս գտնվում ենք դրսում, ես չի աշխատում, չգիտեմ ինչու չի պրզում, փագա ինչա չգիտեմ, ազելիտնա, հիմա փորձում եմ տեսնեմ ես կացանքը մաքրի, թե ոչ կարծրուկ է, հիմա մի փոքր տեսնեմ եսպես, տեսնենք բուժղա, թե ոչ, լեր ես չոտքով տարածում եմ, տեսնենք, ոտ պուտ կտա, թե ոչ,
Gazi vrayın gelin, bu es kokkel erkek, bana fespes güyünü kıtsela. Sirun çin ayvun. Da tesnem kalan maksim, te çi. Azeli de kokkin, te uç yavuk. Çalın. Şat harman kozanak e. Bolor antumeri. Չեմ ուզում ուշ գործադրեմ, ուղղակի մնաք հեղուկ եմ կսում ու թողնեմ տեսնեմ ինչ կան, որպեսի մնաք հասնեմ հանեմ. Թավաներին իրանք չի կարելի ես ազելիքներից օգտագործել, որ թավաները միանգամից գույնը կկցում, մնաք ես տեսակ. Կացանելի բայրյա ազելի տող և մնացած սայտ հեղտներով մանքրել թողնեմ մի տասին բրոտ հետո կամ տեսնեմ ինչ եղավ Հոսքը երեխեք, այս սև գույների մասն է տեսեք, չգիտեմ, կպոխանցվից ես թե ոչ, սևացել էրի մի տեսակ են չի, իմա տեսնենք ինչ կլինի. Աղջիկներս կան դեռ Արսենն ու Էլինան քնած են, ես օգտվում եմ առիթից և մաքրում եմ խոհանոցը։ Այստեղ ինչպես տեսնում եք, դատարկում եմ դարակները, պետք է լվանամ ամբողջ շուշեղենը և հերթով դասավորեմ։ Տեսնեմ, որը հեռացնելու է հեռացնեմ, ինչը ավելացնելու է պետք է ավելացնեմ։ Եղեք, ես յուղերը տեսեք, ես յուղերը ես մաքրում եմ չի սինոք, նայք։ Ստեղ որ անթատ փակոսներ արեցինք, ես վերջի ընթացքում, այսպես լավ յուղոտվելա, հիմա վերևի դարակներ արդեն մաքրել եմ, դասավորել եմ, անցնում ենք այստեղ, այստեղ են մաքրում։ Ես կոմերը լավ արդեն մաքրվավ եղեք, հիմա այս կոմերը մաքրում եմ ու վերջ։ Այս վերևի հատվածոսը, որ անընդհատ էրթում ենք, ես յուղը վերև ապացվան։ Ստեղ պետքա Գյորգին ծարգի, որ յուղը ներս հաշի, հա։ Ես ապրանքի չասնի։ Կարևոր է երեխեքի քնածեն, ասերն է լեզինան է քնածեն։ Վերջ երեխեք ճան, պայլում է, մաքուր է, մնում է կազոճախը մաքրեմ, ես կողքերը մաքրեմ, պատը մաքրեմ, պետքա պարտադիր լվանամ, որովհետև ամբողջովին այսպես լոլիկի հետքերա, ու այսպես կայլի ասել վերջացնում ենք, քիչ ամնացել, այս հատվածներ արդեն մաքրել եմ, վերևի հատված երեխեք ճան, վերջացրեցինք, անցնում ենք այստեղ, կազոճախն է մաքրում ենք և անցնում պատերը լվանալու, այսօր բավականին սենց մենց մոտիվացիայի ձեզ բերել, հելում ամեն օր, ամեն ավսոր աննան պայլացնում է, ահա, էրինայի ձանինա, նա տեսպես տեղը տարած են, ինկնա մերեխը մեջ, ինչին գրոտը հետո կվերատարնում արդեն կմաքրում,
ամ շատ չլացի, ձենոտի կտի, չասին եմ ասես ուրակով էր, ու կվերադառնամ։ Երեխեք ջան, մեր համեղ սուպիկը մակարոնով արդեն պատրաստ է։ Այս անգամ ես տեսակ մակարոնը ընտրեցի և ես միշտ կարմրացնում եմ նոր սուպ եմ եփում, որպեսզի ինքը խմոր չդառնա, հա, ջրի մեջ։ Այսպես սուպ համեղ մակարոնով ճաշ ստացվեց։ Շուտով Գյորգին կգա և միասին հաց կուտենք։ Կարևորը հասցրեցի ճաշը եփեցի։ Հիմա թողնում եմ հանգստանա, ասում եմ մնացած գործերի։ Երեխեք ջան, Գյորգին ուն հասավ ու բորկես կիսատ մնաց։ Բորկետ։ Մաքրություն է անում Գյորգին։ Իր հետ տակ-տակ շարմայա տերել։ Հիմա մնացած կտնենք, հետո թե տակ-տակ հաղոտենք, նոր խմենք։ Ուտենք նոր խմենք։ Ուտենք նոր Արտակը Արսե եւ Արսե ներքին ասադա բալես Ներքին ասադա Արի բալես Ահա Այստեղ Գյորգին որտեղ որ աշխատում է այդ տանտերը տեսեք ինչ հա ուղղակի։ Մամաս եմ ելուկս տել, հա։ Հա, բարի։ Ազալ չի տանալ։ Թարմը կաղամբա ուղարկել։ Մա այլ զալ չի տանալ։ Ես ատարես կտան։ Սմբուկներ, փորիկ ինչի կարելու ես հարը տանում։ Ես ասպասի, տանում կտան։ Համա։ Ես զալ մուծիկ նայել։ Ա Հանա, հանա, ճանա։ Ես նորա թաղը։ Երե, ճանա։ Ես արդեք եք, հա։ Գյորգի ճան, բարևիր։ Ես արդեք եք պետք, ես եք։ Ազգությանս։ Սարդեք եք պետք, ես եք։ Ես եք, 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 Բարև ժողովուրդ, ո՞նց եք։ Ասմանտանիքի թերը մնացել, չէ՞ մնացել։ Սարյա։ Մա։ Հա ջան։ Սարյա։ Հա։ Պապա։ Ջանը։ Սարյա։ Ահա, դե գնացեք նստեք գերեք։ Դուրը բացեն, գերեք ինձ։ Դուրը բացեն, որը լինայի ձեր մեկը փորես, անես քեզ։ Այդպես։ Ես բանո՞ւ։ Հա, բանո՞ւ։ Գնացեք մստեք, սորգիտես երկը 5 աստացի։ Մոլոդեց։ Պոզդրավնայուր, սնո։ Մաթենից։ Հա։ Ահա, համորագրի մեջ համել ստիկ անդրացրեց, հա։ Մոլոդեց, բալես։ Սկի բապա։ Եկեք, ինձ ջան, հաց ուտենք։ Սուրճ խմենք։ Քնածա երեխա։ Հա, բանո՞ւ։ Քնածի։ Ես կանցնեմ գործի։ Կոֆես կիսատ մնաց, բայց ոչինչ հարգելի պատճառով հետաձգվում է։ Երեխեք ջան, ամեն ինչ փայլացրեցի, մաքրեցի, դասավորեցի, այստեղ տեղափոխություններ եմ արել։ Այս վերևի դարակը դատարկ էր, այստեղ որ արդեն մաքրեցի, այսպես բաժակ-մաժակ ամեն ինչ վերևն եմ դրել, որը դեռ չի օգտագործվում, այստեղ էլի նույնպես դատարկ է, կբերեմ ինչ որ բաներ կդնեմ։ Այսպես գազը մաքուր է, ճաշը եփված է, այստեղ մրգեղեն ունեմ լվանալու, հեսա կլվանա։ Կաթ ունենք եփելու, պետքա կաթ եփեմ։ Մածուն պետքա մերենք, տեսնենք այս անգամ մածուն ինչպես կստացվի։ Մի խոսքով համ հավաքում ենք, համ գործանում։ Արսենն էլ ինային ապահում։ Չէ՞ բալես։ Հա։ Ահա։ Այստեղ կանաչի է, կոտեմա, սամիթ, թարխուն, պետք է սաղ մաքրեմ,
եւ դնեմ ջուրը։ Ոխ կամ ոսբոլիս վերունգով տղես։ Մի խոսքով խառը գործերի մեջ են երեխեք ջան։ Աղջիկներս կաթե եփեցի, տեսեք ինչ յուղալի ընդիր կաթե։ Այստեղ թարխունն է մաքրեցի, այստեղ կոտեմը, մաղադանոսը, այնտեղ սամիթը, համեմը եւ այստեղ ես ու ամուսնս պատրաստվում ենք սուրճ խմել։ Նայք ոնց այլին այն բան, նայք կուկույան, կուկու։ Ջանո, այն ինչը։ Գցիր կոֆեն։ Երեխեք ուղակի փայլումա, մի այլ կարգի մաքրվելա, տեսեք։ Բայց դեռ մի հատ էլ ա ուզում մի վրա, որպեսզի ես ազդելիդ կսեմ, ես կոմը տեսեք, մի փոքր մնացել ա ստեղ, մեկ էլ ես կոմը, նայք հետքերը, մի հատ էլ կսեմ, լավ կշպեմ ու վերջ մաքուրը, ու մնացածն է պետք ա մաքրեմ, ուղղակի ես մեկը փորձարկում էի, տեսնեմ արդյոք ազդելիդը կմաքրի թե ոչ, ու եկեք տեսեք, որ լավ փայլացրել ա, այսքանը պետք ա մաքրվի, սենց անեմ, սենց է կմաքրվի, բայց ավելի լավ է սետ կայով մաքրեմ, ու այս մասը, այդ արդեն առավոտյան, արդեն այսօր շատ ուշա, այս ենց հեռվից որ պահում եմ, այդ սևությունները երևում ա գազից, ինքը սկսել ա սևանալ, այնպես որ վաղը պետք ա իրանց փայլացնեմ, դեռ վաղը կշարունակվի մաքրությունը։ Երեխեք, նոր պատերը լվացի, պատալուկը լվացի, այստեղ մի քանի տեղ իրանք այդպես որ կլեյով կպցրել են, պետք ա մաքրվի, այդ մի քանի տեղն ա մնացել, նայեք այդ յուղոտ մասերն ա մնացել, մնացած տեղերը ամբողջովին մաքրվել ա, տեսեք, ահա, տեսեք, երեխեք ջան, պատերը լվացի, վերջացրեցի, մնում ա այս ջալուզները լվանալ, չգիտեմ սրանց ջալուզ են ասում թե ինչ, ջալուզները երկարներն ա, սրանք պետք ա լվանա, անթատ վրեն ջան ջան, այսպես սատկացեմ, մի խոսքով այլան հետքերը, այն կոմը պետք ա լվանամ, դարակներ ամբողջովին լվացի, այն մեկը ձեր հետ եմ լվացել, այս մեկը առանց ես, սենց սա մաքրե, դասավորել, տեղավորել, մի խոսքով այսպես ամեն ինչ իր տեղում ա, կարևորը մաքրվել ա, համ դրսից, համ դրսից, այստեղ ես այս ամեն ինչը հավաքում եմ, այդպես, դեռ ես իրավիճակն ա, դեռ մաքրության մեջ եմ, հլա դեռ չեմ վերջացրել, ժամը արդեն 9-ն է, երևի մեկ կես ժամից արդեն ամեն ինչ վերջացված կլինի, ահա, այստեղ լվանում եմ աթոռները, այստեղ իրենց անպայման դոմեստոսով եմ մաքրում, որտեղ երեխեք անդադ այդ յուղով հետքերով ձեռք են տալիս, ամեն օր էլ այդպես որ ասես պետք է պատադիր փայլեցվի, սուտ կլինի, ահա, իրենց հետքերն ա, դոմեստոսով ուղղակի շփվում եմ, ընթացքում վազում եմ, Էլինային նայում եմ, կերցնում եմ, քնացնում, փոխում, հետ գալիս, որպեսզի հասցնեմ, ուղղակի դոմեստոս, այս երկան, գրիչները ապեն ստեղա հասել, բայց գրիչը չէ չմացի, մեր մաքուր շորով պարզա ջրում ենք անպրման, այդպեսի քարի, արդեն այն մասը, որ մաքրում եմ, փորձում եմ հերթով մաքրելով դուրս գալ, որպեսզի խառնաշփոթ չառաջանա,
Tamam, sparas. Ya, papa. Papa? Yürüsün ya kuma. Erikça? Ne? Nasıl ses pasak ses pesin ama pesin çorama? Evet. Aha Erikça. Etel makretsi. Ansmenk en kuma. Այս ամենակերտով մասն ենք անցնում, հա։ Դոմեստոս կսկսեմ ստեղ, թողնեմ 3-4 րոպե կմնա, հետո նոր արդեն կլվանամ։ Լուսամուտները արդեն առավոտ շուտ կմաքրեմ, որպեսզի արածս գործը ավելի լավ երևա, հա։ Վերցնում եմ կտորը, ավելացնում ենք ուղակի դոմեստոս առանց ջրի, որպեսզի լավ սպիտակացնի։ Մենք այսպես տարածում ենք։ Հիմա ձեզ մոտիկից ցույց կտամ կեղտերը, հա։ Հետո նոր արդեն մաքուր վիճակում կտեսնեք։ Սպասեք, ձեզ մոտիկից բայ, որպեսզի լավ տեսնեք։ Հարցեն ճան, չի կարելի, պուջուր, պուջուր իմ նայք, չի կարելի քուրիկը քնածը, տեսակ երեխեք ճան, ահա տեսեք, հիմա պետք է լավ փայլեցնենք, հատակը սրբեմ և դուրս գամ, արդեն ամեն ինչ մաքուրը հավաքվածը, հաճան, ջուր, աղջիքները ինչ եկել էինք այս տուն, ինչ գնել էինք այսինքն տունը, այս հատվածը չէինք մաքրել, գազը առաջ չէինք քաշել, քանի որ այսօր Գյորգին տուն էր շուտ վերադարձել, ես ասեցի այս կոմ քաշեց, հիմա այս կողքերը ամբողջը մաքրում եմ ազելիտով, տեսեք ստեղ ամբողջը ազելիտ եմ արել, որպեսզի լավ յուղահան լինի, հա, ահա այս կոմն էլ մաքրում եմ և վերջ այս հատվածը, այս կոմը մենք ընդհանրապես չենք քաշել, մաքրել հիմա արդեն մաքրում ենք, այս հատվածն եմ մաքրում ենք և վերջ, այս անդախ սաղ կլվանամ, այս պատերը ստեղ որ զակատ ենք արել և ոչ միայն մենք իրանք էլ մնացել այդպես, հիմա կլվանան կմաքրենք ու սիրունք տեղավորենք, արդեն ստեղ լվացել եմ ես մի լուսամուտն էլ, փայլում ա մաքուրը, վերջնական տեսքը արդեն ցույց կտամ, մնաց այսքան հատվածը մաքրենք և վերջ, աղջիկներս վերջապես վերջացրեցինք, գազօջախը նույնպես մաքրեցինք, արդեն ամեն ինչ փայլում է, ոտից գլուխ ոնց որ մեծերն են, հա ասում, ամեն ինչ մաքուր, պսպղում, փայլուն, մնում ա լուսամուտները, լուսամուտներն էլ արդեն առավոտյան կմաքրեմ և վերջ, սրանք արդեն փայլացրել եմ, սպիտակացրել եմ, ժամը արդեն մեր մոտ 11-ին, 5 է պակաս, մի հատ թեյ ենք խմում ես ու Գյորգին և վերջ, էլ այսօր գործ չունեմ անելու երեխեք ջան, այրիկս քնած է, ժամը 1-ին սկսել եմ, 11-ին վերջացրել, պլյուս հատ սարքել, երեխեքին կերակրել, երեխեք հետ զբաղվել, Էլինային հագցնել, մաքրել, մի խոսքով Էրիկի հետ դաս անել և արդյունքում խոհանոցը ոտից գլուխ այսպես փայլեցնել, խնդրեմ, ամեն ինչ այսպես պսպղում է, տեսեք, ես էլ այսպես արդեն նոր տարվա տրամադրություն է սենց տալիս,
Միաթեի ենք խմում եւ վերջ աղջիկներս։ Կարելի ասել այսօր սահմանափակում եմ գործերը։ Վաղ արդեն լուսամուտները կմաքրենք։ Ամենամեծ գործը խոհանոցում էր, հիմա էլ չկա, մաքրվեց։ Այսօր երեխեք դիմա հարդարումս լավ էսպես մնացել է, հիմա շատ էդպես հոգնածտեսք ունեմ, բայց ամենավերջում որ տեսնում ես ամեն ինչ փայլում ա, մաքուր ա, էլ այդ հոգնածությունը չի երևում։ Այդիմ ռաբոչի մայկենան, մի քանի անգամ մազերս ներկել ու այսպես արդեն ներկոտվել ա, կեղչի ներկա, դե գիտեք արդեն դոմեստոսով, ազելիտով, չի սինով գործեր եմ անում և հնարավոր է թարնի, թողնում մեզ մայկեն կեղտոտվի, հա, տենց լաքա անգնի կամ ինչ-որ բաներ, բնականաբար թազա մայկով չես հագնի ու մաքրություն չես անի։ Հիմա այսպես դիմա հարդարումս մաքրում եմ, ամբողջ դեմքս այսպես յուղ ա, նայք, այդքան կրեմչի, ինչքան որ յուղն ա, մաքրեմ, գնամ թե ես վայելեմ աղջիկներս, իսկ արդեն բլոգը կշարունակվի վաղը, նվերներ ունեմ, և Էլինան նույնպես նվերներ ունի, և են հարսիքն է ուղարկել, վաղը արդեն ցույց կտամ, գնացի, ձեզ լիք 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 պաչիկներ եմ ուղարկում, կհանդիպենք արդեն առավոտյան։